մենք զրուցում ենք ու վերսիաներն ենք քննարկում Աշոտից, ոնց Շուշին հանձնվեց։ Ժամանակին բոլորս հիշում ենք, որ հայտարարվեց, որ իբր թե Մարտունի անձնագրային բաժնում, այդքան էլ ճիշտ եղել։ Այդքան էլ ճիշտ անձնագրային բաժնում Հայաստանի Հանրապետության անձնագիր են տվել 1500 հատ։ Հետո պարզվեց, որ ձերբակալել են, ու ինչ շատ հետաքրքիր է, այդ մարդը ուղա։ Դա երկրորդ տարբերակը։ Մեր քննարկենք սենց, 1500 հատ ադրբեջանցու կամ թուրքիայի սպեցնազ ծառայողին տվել են հայկական անձնագիր։ Առաջի օրը ես որ դիրքերում կրակել եմ առաջի թուրքի վրա, հարցակման հենց առաջի օրը, կեսօրին, եղել է Արցախի մեր ֆորմայով, այսինքն նրանք պատրաստված են եղել, մեր համազգեստով են եղել, ես իմ մեջ կարում եմ պատկերացնել, տվել են 1500 հատ անձնագիր, այդ 1500 անձնագրով թուրքը մեր աշխարհազորի անվան տակ եկել են նստել Շուշիում, Շուշի գրավման ժամանակ, որ Հադրութից նրանք անտառներով եկել են, մի խումբ փորձել է բարձրանալ Իսայի աղբյուր, նահանջի հրամանը, որ հայերը տվել են, այդ 1500 հոգին հայ չեն էլ, ադրբեջանցի են, միանգամից արդեն գրավել էին։ Կամերան միացրած չէր, նաև այդ դրանից հետո մենք խոսեցինք, թե բա տեխնիկան, այսինքն մեքենաները ոնց հայտնվեցին Շուշիում, որտեղ Շուշին իսկապես իր աշխարհագրական դիրքով անառիկ է, ու կա սենց վերսիա, որ ճանապարհը բացել է հիմիկվա, ուրեմն Արցախի նախագահի, մենք ժեկի պետ ենք ասում, Հարայի Քարությունյանի կոլխոզի նախագահի ներկայացուցիչ Հայաստանում, Կամո Աղաջանյանը, որը այն ժամանակ ԱԱՀ-ի պետներ ու անտառահատումներով էր զբաղվում։ Այո, ու անտառահատումներով էր զբաղվում, և մենք տեսել ենք բազմիցս, որ իր եղբայրն էլ Ադրբեջանում է գեներալ, ինչ որ այսինքն ինքը ծագումով հայ չի։ Լավ, հիմա շատ վտանգավոր տեղ է, սենց դնում եմ ու ձայնագրենք, Շուշիում ենք։ Добрый день. Шлагбаум автоматически, он сам опускается. Ой. Там разница. А. Да, он может послышать. Ясно. А вам не видно было? Я думал, здесь остановится. Да, поэтому. Пока вышел, там сетки очками зацепился. Ясно. О. Ես ինչ ա? Զադնից են։ Ինչ ասում? Բանը դե են բանի շլամբավույ տակ ընցա, չէ չկայնա։ Ասմա ավտոմատա, էլի բանովա, ձեպլավիտին են նմանա, ինք իրան ավտոմատ կարող այդ սնի բանովա։ Այս լիսագորում ենք։ Ես էլ մեր գայիշնիքներն են։ Հա, որ պտի կանգնենք։ Պտի կանգնենք, եսը կարող ագա ասի, ու գանում են մեկենային իրավություն ես տխես։ Բարև ձեզ, բարև ձեզ, խայլի հոգի եք, իրեք, մեծ մի պուջուր թողան։ Որ մի բանխըն, Սեփանք է, պտքին է, մեր գյուղապետին կնգան նախուխ են կարիք տանից
Վարասեն չէ կորատար։ Հնաշը եկայի կարուսը իր կոգամ կինամոնք ես ուղամությունը։ Դիմացին։ Հա ասը թոքյան։ Համ ունես է տևը։ Հա բայնչ։ Պապ։ Հա։ Ինչ իշնում եմ։ Հա դավայի չիստը միջը մինք է դա։ Միջը վաղը կմնաս ես տեղ։ Ունեցալուս կվերցեն։ Գիտեք ինչ տպավորեցին, հա ժողովուրդ, ոնց որ Կոսովոյում կամ Սերբիայում լինենք։ Էսի։ Բա։ Հրամատ։ Էսի դար։ Մարի դու չէր տեսե, չէ։ Առաջի անգամ ես, չէ, ինչ պատերազմից հետո գալիս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռի։ Սուսմանակ կամացապի զանենք։ Այնի հետ եմ, այն անդեր ասմ ավտոմատ մինի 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 Այդ ուր աչկա են տանից Չէ, սալգատ հեջ մինի ասպուշ Իրակ ակնոցներին ասեց խպետ Ասել էլի ուրսական ջուրն են տանում Տեսնես ջուրը որտեղից են տանում Բրատվան Ես գիտեք ես մի քանի րոպեմ համակեցության 200 մերջի սնարյադի տրոպա այդ է ուզում ծուսայի չաս Հա Դանգավաս չպայթեց Ստեղ Հա հենա տեսա Հենա Տեսա Բայց ամթատ այս խաղաբահները ռուսները ցույց են տալի որ հանում են այդ սնարյադները Հաշիվը կորցրել ենք որ երրորդ պոստն է Բայց արդեն մարդ դուրս չեն գալի Это GPS мой. А, чтобы не потерялись. Оттуда вырвался, поэтому поставил. Здесь видишь, не работает. А. Все, езжайте. Спасибо. Валя, да, все видно. Вот сколько ты хищ. Инкане сейчас, мы не пресса, сразу, мавочку. Եկանք ուր հասանք, Աշոտ ջան։ Շուշվատակ, որտեղից Շուշի են մտել եկել։ Եկեք ցույց տանք ոնց են մտել Շուշի։ Այն ճամպով եկել են իջել են Քարին տակ, Քարին տակից այս ձորով շրջանցել են, նայի։ Այդ տեղով եկել են էլեկտրոցանցի մոտով բարձած է Շուշիի հետևը, իսա աղբյուր, իսա աղբյուրով մտե Շուշի։ Մենք ստեղ ոչ մի տեղ պաշտպանական դիրք չենք դրել, որ ստից ոչնչացվի, թողել են, որ հանգիստ կան։ Իսկ այդ ճանապարհը եղել է։ Էդի հենց ճանապարհն է։ Իսկ երբ է սարքի այդ ճանապարհը։ 2 տարվա ընթացքում։ Հաստորեն տեսեք, այդ Կամո Աղաջանյանի կոպիտ ասած խերը սա է եղել, հա, փետի գործ անելու համար։ Նայեք, ինքը ճանապարհը գցել, որով էլ օգտվել են թուրքերը։ Հիմա հասկանալի է, թե ինչպես է եղել։ Հա։ Վերևից կարող էին հանգիստ կրակել, բայց հաստորեն ինքը ճանապարհը սարքի։ Այդենց իրանք ճանապարհ են սարքել այդ ներքևից, նայ։ Հեշտությամբ եկել են։ Ճանապարհը սարքել են, տեխնիկան այդենց վերել է հետևից մտե Շուշի։ Այն արդեն մենք դեպի Շուշի ենք գնում։ Եվ դիմադրություն էլ չի եղել, հանգիստ տեխնիկայով գնացել են։ Ձեր հարցերի պատասխանն է սա։ Տեսեք, ոնց են մտել Շուշի։ Մարդ, որը անտառահատումներով էր զբաղվում, ընդհանուր արցախցիներին էլ ասում էր անտառն են բնությունն են փչացնում
ընդհանրապես նույնիսկ հայկական ծագում չունի։ Ես ասում եմ այն, ինչ որ լսում ենք, այսինքն ես դա չեմ պնդում։ Մենք պետք է արագ գնանք։